է Ղազարյանը նկատել է, որ հայ պատմագրության մասին սուր հայտարարություններ են հնչում և նույնիսկ հայտարարություններ, որ զարմանալի է, որ ինձ իրեն են առաջադրել հանձնաժողովի նախագահի պաշտոնում, կարող է որոշում կա, որ չի ընտրելու իրեն։ Եվ այն հանգամանքը, որ միլիոնավոր գուցե նաև անընդհատ կրվիչներ սկսյալ եք ասում, նրանք ընդդիմությունը հարվածում է սեղաններին, հետո երբ նրանք կաթողիկոս են ասում, դուք եք հարվածում, ինչ նպատակ ունի այս ամեն ինչը և ընդհանրապես չեք կարծում, որ նիստերը վերածվել են այսպես հակամարտության կամ բովանդակային քննարկումները մնացել են ստվերում և նաև սադի գործողությունները արվում են ՔՊ-ի կողմից, մասնավորապես Անդրեյ կաթողիկոսին իր անznավորության։ Շնորհակալ եմ շատ։ Իրականում եկեք վերջից սկսենք։ Ես կարծում եմ, եթե գործողություններ այսպես որպես սադրող գործողություններ ենք դիտարկում, ես երեկ էլ իմ ելույթում նշեցի, ավելի շատ դա գալիս է հենց Ուժեղ Հայաստան խմբակցության կողմից, որովհետև անընդհատ այդ թեման տակ պահելով հստակ գիտեն մեր դիրքորոշումը և մենք մեր դիրքորոշումը միշտ ենք հայտնել, երբ կաթողիկոսի աթոռը զբաղեցնող անձը եթե ունի կանոնական խախտում, նա չի կարող զբաղեցնել կաթողիկոսի աթոռը, և եթե արդեն մարդը ունի խախտումներ և դրա մասին հերքումներ չկա, բնականաբար, երբ որ չի կարող զբաղեցնել կաթողիկոսի աթոռը, շատ հանգիստ մենք կարող ենք նրան դիմել իր անուն ազգանունով, այն է Կտրիչ Ներսիսյանը։ Եվ դրանից փորձել ինչ-որ շոուներ կազմակերպել, կարծում եմ հենց առաջինը իրենք են սկսել, և այո, մենք երբեք չենք խուսափել և չենք խուսափել, մինչև այդ հարցի պատասխանը չստանանք, մենք չենք կարող հստակ մեր դիրքորոշումը փոխել, իսկ մեր դիրքորոշումը միշտ պարզ է եղել, մեր նախընտրական ծրագրում էլ է եղել, և մենք դրանից չենք հրաժարվել ոչ մի ակնթարթ։ Սա նիստերը խանգարելու միտում չունի, ընդհակառակը, եթե հիշում եք, նիստերը սկսելուց հենց սկզբից մենք ասել ենք, որ մենք շարժվելու ենք բարեկրթության կանոններով և մենք փորձում ենք հնարավորինս ամեն ինչ անել ի հարգանք նաև ազգային ժողովին որպես ինստիտուտ, բարեկրթության սահմաններից դուրս չգալ։ Իսկ ինչ վերաբերվում է Ֆարմանյանի թեկնածությանը, դա իրենց թեկնածուն է, մենք քննարկում ենք բոլոր թեկնածուներին, ինչպես տեսել եք, շատ մանրակրկիտ քննարկումների փուլով են անցնում բոլոր թեկնածուները, բոլոր հանձնաժողովի, լինի իշխանական, լինի ընդդիմադիր, ընդդիմադիր երկրորդ թեկնածուն է։ Առաջին թեկնածուի ընտրության ժամանակ էլ բավականին շատ խոսույթ զարգացավ, այսպես թե արդյոք ինչու ընտրեցիք Վարդևանյանին, և հիմնական նպատակը այն էր, որ եթե քվոտան իրենցն է, և որպեսզի ավելի արագ ընթացքը առաջ գնա, մենք ընտրեցինք Վարդևանյանին, բայց Ֆարմանյանի հետ, ինչպես տեսաք, կան նաև որոշ բաներ, դժգոհություններ, ելույթներ, Վարդևանյանի ժամանակ էլ կար։ Այս պահի դրությամբ մենք պետք է քննարկենք, հասկանանք ոնց ենք առաջ գնում։ Այս պահի դրությամբ որևէ հստակ որոշում, որևէ թեկնածուի վերաբերյալ հեսա հետագայում էլի կքննարկվի, որովհետև ինչպես որոշվեց, բոլորին իրար հետ ենք վերջում քվեարկությունը իրականացնելու, ըստ այդմ կորոշենք։ Այս պահին որևէ հստակ որոշում, որևէ մեկի, պարզապես քննարկումը շատ լավ է, որ այս փուլում տեղի ունենում նման մանրակրկիտ ձևով, այդ ամբիոնը թույլ է տալիս անկեղծ խոսել ու ճշմարտությունները վերհանել յուրաքանչյուր անձի, զբաղեցրած պաշտոնի, անցած ճանապարհի, արժեհամակարգի և ինչքանով է համապատասխանում այդ մարդը այդ պաշտոնի համար, շատ լավ քննարկումներ են, կարծում եմ, ու օգտակար հետագա աշխատանքներ կազմակերպելու համար։ Ըստ ձեզ այդ ծափահարություններն ու սեղանային խնդրոցները որքան չեն շեղի բարեվարքության այդ օրակարգից, հա, որ մոտիկ է գալու ազգային ժողովին։ Դե ես կարծում եմ սկզբի բաներն են, էմոցիաներն են, կդադարեն և էլի սկսվեց ընդդիմությունից, մենք մի քանի անգամ նման պոռթկումներ, երբ որ ընդդիմության հենց իրենց այսպես ասած թույլ տեղին է սկպնում, ինչ է որ բազմաթիվ թույլ տեղեր ունեն, ես երեկ իմ ելույթում էլ նշեցի, իրենք շատ մեծ հայտարարություններ են արել, տարբեր հայտարարություններ են արվել, հակապետական, հակա այսպես անկախական հայտարարություններ են արել, որոնց դեռ ժամանակ ու տեղ կունենանք անդրադառնալու, ամեն ինչի մասին պետք է խոսվի։ Եվ կապ չունի, որ դա իրենց դուր է գալիս, թե դուր չէ գալիս, պետք է լսեն ճշմարտությունը, այն ինչ բոլորս էլ վեր ենք հանում, և իրենց ռեակցիան այդպես է արտահայտվում, հիմա ոչինչ չենք կարող անել։ Իսկ այդ եվրոինտեգրման հանձնաժողովի մասին այդ քննարկումները, որ եղան, հա, ասում են այն ուժը, որ կապ ունի հիբրիդային հարձակման հետ, պետք է այդ հարձակման միջամտությունների հետ, այսպես ասած, պետք է այդ հանձնաժողովը կառավարի, ու իրենք էլ պնդում են, ասում են, այդ հանձնաժողովը պարոն Ղուկի է համաձայնված, մենք կգանք ակտիվացնենք։ Գիտեք, մարդիկ, ովքեր տեղյակ չեն ազգային ժողովի աշխատանքներն ինչպես է իրականացնում, որակավորում տալ, թե որևէ հանձնաժողով արդյունավետ է աշխատել, թե արդյունավետ չի աշխատել, տեղին չեմ համարում, որովհետև կան հանձնաժողովներ, որոնք աշխատում են այնպիսի իրավիճակում, որը տեսանելի չի լայն հասարակությանը, բայց կատարում են ծանրակշիռ աշխատանք, որովհետև արտաքին բլոկում են, այսպես ասած, իրենք իրանց աշխատանքը, եւ այս հանձնաժողովն էլ բացառություն չէ, բայց ես կարծում եմ բավականին ակտիվ եւ արդյունավետ աշխատանք է իրականացնել այս հանձնաժողովը։ Այդպես են խոսում, որպեսզի, այսպես ասած, արդարացնեն իրենց այդ հանձնաժողովի ընտրությունը, ես կարծում եմ, որովհետև ինչ մտել են ազգային ժողով, միշտ իրենց թեզերը նրան են, թե ինչի համար են մանդատ վերցրել, ինչի համար են, այսպես անդադ ինչ-որ արդարացման ելույթներ ենք նկատում, սա էլ երևի այդ շարքից է։ Տիկին Ղազարյան, մենք տեսնում ենք սուր ելույթներ ընդդիմության կողմից առաջադրված հանձնաժողովների նախագահների վերաբերյալ, բայց պարոն Վարդևանյանի դեպքը ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու որպես, որին դուք ընտրեցիք, ուղերձ է, որ որքան էլ կառավարող ուժը քննադատական ելույթներով է հանդես գալիս, ինչպես դուք եք ասում, մարդու անցած ճանապարհը վերհանելու, նրա արժեհամակարգը բացահայտելու նպատակով, բայց այդուհանդերձ կա պայմանավորվածություն, որ ընդդիմության կողմից առաջադրված X թեկնածուին այդուհանդերձ ընտրելու եք, քվեարկելու եք։ Այդքան էլ միանշանակ չէ, որ ամեն թեկնածու ու այսպես ամեն ինչ պետք է ընտրենք եւ առաջ անցնենք առանց քննադատելու, առանց հասկանալու, որովհետեւ տեսեք, գործառույթների նախ տարբերություն էլ կա, թե ինչ գործառույթ է իրականացնում այդ դիրքում, եւ հետո էլի եմ ասում, Դոնթի բանաձևով այդ տեղը նրանց է հատկացված։ Մենք նախորդ խորհրդարանում ինչ տեսանք, տեսանք, որ տեղերը բաց թողվեցին եւ մարդիկ ինքնակամ հրաժարվեցին իրենց տեղերում աշխատելուց։ Հիմա ըստ երևույթի առաջին տպավորությամբ իրենք ուզում են գան եւ այդ տեղերում իրենց ասելով աշխատանք ծավալել, դե հիմա տեսնենք ընթացքը ոնց կգնա։ Հստակ չենք կարող ասել, որ այ վաղը ընտրելու ենք կամ չենք ընտրելու, դա ընթացքը ցույց կտա ոնց առաջ կգնանք, բայց տեսանք ինչպես մանիպուլացրեցին նաև իրենք Վարդևանյանի ընտրությունը, այն համարելով, որ մենք այսպես այնքան լավ թեկնածու էր, որ մենք գնացինք, ոչ նման բան բնականաբար չկա, եւ մենք մեր հասանելի ձայները տվեցինք ուղղակի ազգային ժողովի աշխատանքները այսպես հարթ իրականացնելու եւ անցնելու առաջ, մեկա քվոտան իրանցն էր, էլի եմ ասում, հարգելի հայրենակիցներ, եւ Հարցս ուներ շարունակություն, Ղազարյան, ի տարբերություն նախորդ խորհրդարանի, օրինակ, որտեղ պարոն Իշխան Սաղաթելյանը մի քանի փորձից հետո կարողացավ ընտրվել ազգային ժողովի փոխնախագահ, իսկ Արթուր Ղազինյանը, չեմ էլ հիշում որերորդ անգամից, երբ որ առաջադրվեց Անվտանգության եւ Պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահի թեկնածու որպես, նրան այդպես էլ չընտրեցին։ Այս անգամ տեսակետ կա, որ կառավարող ուժը ավելի կառուցողական ընդհանուր փորձում հանդես գալ առաջադրված թեկնածուներին ընտրելով։ Դե տեսեք, այդ նույն համեմատության մեջ, հիշում եք, մենք ամեն դեպքում մեր այդ սահմանված չափով ձայները տվեցինք, որպեսզի Իշխան Սաղաթելյանը ընտրվի։ Այսինքն Վարդևանյանի ընտրությունը զուտ այս համատեքստում է իրականացվել եւ Ղազինյանի օրինակն էլ շատ լավ բերեցիք։ Այո, բայց մենք օրենսդրական փոփոխություն էլ ունենք, մի թեկնածուին անընդհատ չենք կարող ներկայացնել եւ այդ դրվագները հնարավոր չէ անընդհատ ձգել եւ մենք տեսնում ենք, որ ինչքան երկար են տևում նաեւ նիստերը, հարցերը, ելույթները։ Ես ասում եմ, նախընտրական շատ ակտիվ փուլ ենք ունեցել եւ այդ ակտիվ փուլի այդ ամբողջ հարցերը, խնդիրները եւ այն թիմը, որ հավաքված է Ուժեղ Հայաստանում, իրականում հավաքվել է շատ այսպես խառը եւ նույնիսկ ես հարցել եմ հնչեցրել, թե ինչ սկզբունք են որևէ կազմվել իրենց նախընտրական ցուցակը, այդպես է սպառիչ պատասխան որևէ մեկից չեմ ստացել։ Հետևաբար այս մարդկանց առաջադրումների սկզբունքայնությունն էլ դեռ մեզ համար պարզ չէ, էլ եմ ասում, որոշում չունենք, կհասկանանք հետագայում ոնց ենք առաջ շարժվում։ Ներողություն, կարող եմ հարց տալ վերջացրել։ Շատ լավ։ Ես ուղղակի ուշ եկա, ներողություն, եթե կրկնվի, հաշվի առնելով քննադատական բնույթը պարոն Վարդանյանի թեկնածության քննարկումների ժամանակ, հնարավոր է քաղաքացիական պայմանագիրը դեմ քվեարկի նրա թեկնածության չընտրական։ Ասել եմ արդեն, այդ հարցին պատասխանել էի, այո, դեռ որոշում չունենք, բայց յուրաքանչյուր թեկնածուի պետք է մանրակրկիտ քննարկենք, ուսումնասիրենք, հարցերը հնչեցնենք, մեր կարծիքը հնչեցնենք, որ ոնց որ կարգն է։ Ոնց որ իրենք են անում, մենք էլ ենք անում, այսինքն սա նորմալ փուլ է, որով անցնում ենք ու շատ կարևոր եմ համարում, որ այսքան ելույթներ են գրանցվում, այսքան հարցեր են տրվում թե մեր թեկնածուներին եւ թե իրանց։ Շատ կարևոր է, որ հանրությունն էլ տեղյակ լինի, թե այդ ընտրության ընթացքը ինչպես է տեղի ունենում, սա թափանցիկություն է ապահովում, ինչը շատ կարևոր է մեզ համար։ Շատ էր արդեն։ Ունեք այլ հարցեր, եթե չկան, շատ լավ, կարող եք ձեր հարցը տալ, եթե կան, շարունակենք։ Հարցս վերաբերում է Տիկին Ղազարյան մարդու իրավունքների և հանրային հարցերի հանձնաժողովի նախագահի թեկնածությանը, այդ հանձնաժողովը ընտրեց Հայաստան դաշինքը։ Բոլորը կենտրոնացան Եվրոպական ինտեգրման հանձնաժողովը նախընտրել ուժեղ Հայաստանի որոշման շուրջ, բայց ինչը զարմանալի էր։ Հանձնաժողովի, այո, ընտրության հարցը կարծեմ անտեսվեց։ Ձեր գնահատականն այս որոշմանը այն համատեքստում, որ Հայաստան դաշինքի փաստացի ղեկավար նախկին նախագահ պարոն Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավորման տասնամյակը ասոցիացվում է իրավունքների, ազատությունների զանգվածային խախտումների հետ։ Շատ լավ հարց եք տալիս, ինձ էլ մտորման տեղիք տվեց։ Առհասարակ միշտ է եղել այսպես ավանդական, որ ընդդիմությանն է բաժին հասել մարդու իրավունքների պաշտպանության այդ հանձնաժողովը։ Նախորդ անգամ էլ նման կերպ եղավ, Պատիվ ունեմը վերցրեց այդ հանձնաժողովը, հիշում եք պատմությունը ամբողջական այդ հանձնաժողովի հետ կապված, բայց այս անգամ հետաքրքիր էր, որ հենց Հայաստան դաշինքը, հենց առաջին իսկ ընտրության մեկ հանձնաժողով կարող էին վերցնել եւ այդ հանձնաժողովը վերցրեցին։ Ես ճիշտն ասած սպառիչ պատասխան իրենց ճեպազրույցներից էլ չեմ լսել, Իշխան Սաղաթելյանն է ասել, մենք մտածում ենք, որ մենք այդ հանձնաժողովն է, կարծես ուզում են, այսպես ասած, պարզաջրվել ինչ որ կերպ, իբրև թե իրենք մարդու իրավունքների տեսանկյունից կարող են ինչ որ կետում հանդես գալ, բայց իրականում այնպիսի քաղաքական առաջնորդ ունեն, որ չեմ կարծում, որ իրենք կարող են առհասարակ մարդու իրավունքներից խոսել ու մարդու իրավունքների շահերից դուրս գան։ Ես հաշվի առնելով իրենց նախորդ 5 տարվա աշխատանքը մտածում եմ, որ վերցրեցին, թեպետ մտածում էի, որ չեն վերցրի, որտեղ իրենք նախապես ասել էին պաշտոններից հրաժարվում են, չեմ բացառում, որ նաև հետագայում հրաժարվեն, սա զուտ իմ կարծիքն է։ Պարզապես այս պահին այդ քայլը արեցին, հետագայում թե ինչպես կշարժվեն, կթողնեն Ուժեղ Հայաստանին, որովհետև տեղակալ էլ առաջադրվեց Ուժեղ Հայաստանից թեկնածու, կարծում եմ ինչ որ իրար հետ փոխկապակցված գործողություն էր սա։ Գուցե հետագայում իրենք էլ չգլխավորեն այդ հանձնաժողովը, մնա որպես տեղակալ պաշտոնավարի Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչը։ Իսկ թեկնածության շուրջ դեռ հայտնի չի, դեռ հայտնի չի, անկեղծ դեռ հայտնի չի։ Հետաքրքիր կլիներ իսկապես իմանալ ով է իրենց մեջից այդ մարդու իրավունքների պաշտպանը, էլի իսկապես հետաքրքիր է։ Ձեզ էլ եմ։